Երիտասարդությունն առաջ մղիչ զոր ուժ է, նոր գաղափարների կրողն է ու իրականացնողը։ Ուսանողության միջազգային օրը նախաձեռնվել է ուխտագնացություն, լորվա գեղատեսիլ բնության մեջ անգրվան գտած պատմամշակութային ու հոգևոր արժեքները կրող մի քանի սրբատեղի։ Լոռու մարզի Արտվի գյուղում է Սուրբ Հովհաննեսն ու վանքը։ 7-րդ դարում կառուցված Սուրբ Հովհաննես վանքում ամփոփված է նաև կաթողիկոսը։ Մատուռում երիտասարդները մոմեր են վառում, աղոտք բարձրացնում ու ծնկի գալիս սրբի դամբարանին, խնդրելով նրա օգնությունն իրենց նպատակների համար։ Դարձյալ Օձունի հրաշք բնորանում այս անգամ արդեն հորոմայրի Սուրբ Նշան վանական համալիրն է երիտասարդների հաջորդ ուղությունը։ Վերին աղոթատանը մոմավառություն է արվում։ Հորոմայրի Սուրբ Նշան եկեղեցին դարեր շաունակ խոնարհված էր, և 2017-ին բարարությամբ Աշոտ Շաքարյանի և Արթուր Նալբանդյանի արդեն բարեկարգ աղոթատունը իր գիրկն է առնում հավատացյալ ժողովրդին։ Երիտասարդները հիացան հորոմայրի գեղատեսիլ բնությամբ ու խաղաղություն գտան Սուրբ Նշանում։ Հաջորդ կանգառը Հաղպատի վանական համալիրն է։ Հաղպատի վանքը միջնադարյան Հայաստանի հոգևոր, մշակութային ու գիտաուսումնական խոշոր կենտրոն է, որը սանահինի վանքային համալիրի հետ միասին հանդիսանում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային շարանգության արժեք։ Երիտասարդները խոսեցին ոգևորությամբ նախաձեռնության մասին, շեշտելով, որ կարևոր է հենց սեփական բնորանից ճանաչել հայրենիքն ու հոգևոր արժեքները։ Շատ լավ, դրական, հաճելի ակնկալ էր բոլորիս համար։ Կարծում եմ այո, որովհետև եթե մենք մերը չիմանանք, ապա ոչ մեկ, ոչ, այսինքն մյուս մարզերը, թեկուզ, թե ամբողջ հանրապետություն, թե ամբողջ աշխարհում, կարող է ասենք չիմանան նույնիսկ, որ այսինչ տեղը, այսինչ վայրը կա, այսինչ սրբատեղին կա և պետք է այցելել։ Իհարկե կարծում եմ, որ առաջինը պետք է մենք գնահատենք մեր ունեցածը։ Մեծ դրական էներգիայով ետ եմ վերադառնում։ Պետք է նախ սկսել մեր տարածքից, մեր բնակավայրից, քանզի շատերս գնացին ենք այս հանրաճանաչ բոլոր վայրերը, բայց երբ խոսքը գնում է մեր մարզի մասին, մեզ մոտիկ տարածքների մասին ոչինչ չգիտենք։ Իսկ մենք պետք է ինքներս օրինակ ծառայենք այլոց, որ մեր մարզ այցելեն, տուրիզմը զարգանա, բայց եթե մենք չգիտենք, ինձ թվում է օրինակը այնքան էլ լավը չի լինի։ Քանի որ այսօր ուսանողության միջազգային օրն է, և ուղղակի փորձեցինք առիթ բաց չթողնել մեկ անգամ եւս մեր ուսանողների համար մեկ գեղեցիկ օր կազմակերպել, և ինչի հենց վանական համալիրներ, և ինչի հենց շեշտը դրեցինք ուխտագնացության վրա, որտեղ ցանկացանք, որ մեր ուսանողները, մեր երիտասարդները ավելի լավ ճանաչեն իրենց մարզը, ավելի լավ ճանաչեն իրենց մարզի պատմամշակութային հուշարձանները և ավելի ամուր կարճեն իրենց արմատներին։ Երիտասարդների ուխտագնացության նախաձեռնությունն իրականություն էր դարձել Արթուր Նալբանդյանի աջակցությամբ։ Շատ կարևոր է, որ մարդը իր փոքր հայրենիքը ճանաչի։ Եվ որ դու սկսում ես քո հայրենիքը ճանաչել, սկսում ես ավելի շատ սիրել, սկսում ես քո երկրի փոքր հայրենիքի պատմությունը լավ իմանալ, դրանից կարևոր բան այս կյանքում գոյություն չունի։ Ինչքան քո երկրի, քո քաղաքի, քո ծննդավայրի պատմությունը լավ իմանաս, պատկերացրեք, որ այդքան դու սկսում ես ավելի շատ սիրել ու ստիպում ես, պարտադրում ես նաև հյուրերին, որ իրանք էլ ավելի հարգանքով քո ծննդավայրի, քո քաղաքի, քո երկրի նկատմամբ այնպես, որ մեր հպարտանալու շատ-շատ պատմություններ ունեն, շատ լավ կլինի, որ հնարավորինս այսպես խորը ուսումնասիրենք մեր երազանքների ինչու։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։